հարցակվել են կողը, հա, 5 հոգով տան են արել, ուզեցել են տան են, զախվատ են արել, ուսս կոտրիլց են լել, զորով են ժողովուրդը ազատել։ Դու ինչ էիր անում այդ ժամանակ, երբ ոստիկանները քեզ մոտեցան։ Ժողովուրդը ուղղակի կանգնել է, ընդդիմանաց են եղել, կանգնած են եղել, ուզեցել են տան են, տենց խուճապ են մատնվել, մենք նենց ենք արել, որ ժողովուրդը չտան, էլի քաշել ենք, որ չտան մեր ընտանիքներն, էլի մեր մարդկան։ Քաշել ենք, որ չտանեն, բայց պետք քաշել ընթացքում 5 հոգով։ Այս ուսս սենց լորել են, որ տանեն, սաղ ես, էլի, ոչ որ հավաքին տանեն։